Պարոն Հովի Կաղազարյանի տղայի։ Հարգում։ Ինչո՞ է պայմանավորված։ Շատ լավ, շատ լավ։ Բայց եթե մենք խոսում ենք կոռուպցիայի դեմ պայքարի հովանավորչությունից, ասում եմ, շատ լավ։ Շատ լավ։ Շատ լավ։ Ես քո ոգը գնա դառնա։ Ես ենալտար, եթե նա բարո քայմաստու, լավի մապա բանը, բարո քայմաստու, դրուքը։ Եթե նա դու գլորի մապա քիչ մեկ էլի մնացությունը դուք, ասես դու պետք է շփամ միջոց եք օգտագործում։ Ինչ արդեն չկա մեկ էլ դողություն անի։ Դե թաթը չստե։ Դա մեր ժողովը։ Լա, հիմա մենք ծախսես պատմեն։ Լա, լա, լա։ Պետք է մարալակ ինչ ենք ասում, ասես դրուքը։ Մի կատիր մեղրը, ումանյանի հանճարը, անգապ դես պետա չուլեցին։